և բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ հետ Դավիթն է և դուք գտնում եք Dav TV YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ, այսօր մենք իրար հետ փորձարկելու ենք լիքը պայթուցիկների մոդեր, ասենց շատ-շատ պայթուցիկներ ենք փորձարկելու այսօր, դե ինչ գնացինք։ Ժողովուրդ, չմտածեք, էսքան պայթուցիկներն ա, հələ ուղղակի նայեք, այսօր էսքանը գնցնելու ենք ու պատկերացրեք իմ հեռախոսի հետ ինչ ա լինելու։ Ուրեմն, ես էստեղից մի քանի հատ գմփցրեցի, երևի արդեն հասկացաք։ Ուրեմն, էսի 40x-ը, էսի 4x-ը, էսի 20x-ը, էսի 6x-ը, ոնց ասեք, շատ խառն ա։ Դե եկեք հələ 2x-ից փորձենք։ Տենանք 2x-ը ոնց ա տրաքում, գնաց, փախնում ենք։ Չնայած ինձ թվում է 2x այդքան մեծ չի գմփա, ահա։ Նու սովորական տենտեից կարանք ասենք մի քանի անգամ հզոր, հա։ Մի 3 անգամ երևի հզոր։ 40x էր, էսի 4x ա։ Հիմա սրա կրկնակին կարելի ասել գմփցնում ենք, տենանք քելը քելը մոտիկ կանգնենք ավելի լավ ա, թե չէ չեմ կարծում նենց մեծ գմփա։ Ու չէ, լավ էլ մեծ գմփա, իրոք որ էս մեկը դրա 4x-ն էր, էլի։ 40x ա, էսի 4x ա, էսի 20x ա, էսի 6x ա, էսի 80x ա, էս էլ ա 80x, բայց տարբերությունը չեմ ջոկում, վայ։ Չէ, հələ սրա վախտը չի։ Բա, խարը վառեցի։ Քանիսն է, 75x-ն էր էսի։ Հա լավ, քելը գիտեք ինչ անենք։ Խորը, ուստի մինչև ուստը ուդարա հասավ, ես ասացի, վախ, էս ոնց է կախում։ Հələ զգա։ Քելը, քելը թռնենք։ Թռի, արա։ Որ էս ոնց ա կախում։ Գլուխս թեքում եմ, 5 ժամ հետո նոր հրամանս կատարում ա։ Որ էս ոնց ա կախում, ու էսի էլ է 75x-ն էր, է։ Այ արա։ Արա շատ ա կախում։ Վախ։ Սպասի, ես լը։ Թռի, արա։ Ժողովուրդ, ելնեմ վերև միանամ։ Ժողովուրդ, կախելը դզվավ։ Հիմա կփորձենք մի հատ 6x-ը, քանի որ այնտեղ հարամ եղավ բանը, չկարողացանք հերթականությամբ անենք։ Սենց վերևից նայենք, հետո մենք ինքնաբերաբար կջոկենք, մոտիկանանք, թե չէ։ Օրո, օրո չի, սրա մեջ մտնեմ, էլի պատմություն ա դառնալու։ Ուրեմն, հիմա եկեք 20x-ը տրաքացնենք։ Օրո, բայց ինչ ա լինելու։ Դե լը պատկերացրեք, եթե այնի նենց ա պայթում, բայց առաջ հելեք, հելեք, էլի հելանք վերև։ Վայ։ Որ էս ինչ արեց։ Ցբխեց պրոստը։ Աջ ձախ, էլի։ Էսի 80-ա, էսի 75-ն էր, նոր տրաքացրինք, էսի 2x-ն ա, էսի 4x-ն ա, էսի 20x-ն ա, էսի 6x-ն ա։ Ուրեմն հիմա 40-ն ենք տրաքացնում, ու մենք հետո կհասկանանք, արդյոք արժի տրաքացնել 80-ը, թե չէ։ Այսօր դաժե կարող է չհասնենք, սաղ դրակ հասնենք, եթե սենց կախելով եղավ։ Էլի արա, այսքանը հերիք չի, որ դու չմեռնես։ Օր, այս ինչ արեց։ Զգում եք նենց է տրաքում, որ սկզբից ծուխ ես տենում, հետո նոր բացվում է, թե ինչ եղավ։ Օր, այսի вообще տվեց անդազան արեց։ Վայ, վայ, վայ։ Նո, եկել ինչքան խորա տրակ, արա, այս էլի կախել է սկսավ։ Պետք է չմոտիկանայինք։ Հիմա հերթը հասավ 80X-ին։ Արա, ճիշտ է, ես դե արդեն տրակացրել էի։ Քելե գնանք, գնանք ավելի հեռու։ Minecraft-ը հրաժարվում է շահագործել։ Այ։ Հիմա դնում ենք ու փորձարկում ենք 80X-ը, գնաց։ Բրատ, նայ, չասես չեմ զգուշացրել, թռի, հենց մίστս թռի։ Նայեք, հելնում ենք, հասնենք ամպերին, թե չէ ուրիշ ճար հնարավոր չի։ Վախ, դաժե ամպերը մեզի չօգնեցին։ Նայ, սա այնտեղ ինչ երևում է, վերանում է ուղղակի։ Ինչ երևում է, էլ չի երևում։ Օրո։ Հալա, բայց ինչ տարբերություն, free այս երկու X-երի մեջ։ Ինձ թվում է ոչ մի, դրա համար կելեք անցնենք հաջորդներին։ Կելեք մի հատ, որը որ նույն բանն է, պրոստը իրանց ուրիշ բանի տեղադրել, գցենք էլի։ 9X-ը չենք, 10X-ը չենք տեսել, 4X-ը չենք տեսել, չնայած տեսել էինք ոնց որ։ Էսի 20X-ն է, նույն բանն է։ Այսի 60X էսի։ Նայեք, հիմա էսի 2X-ը։ Մենք հենց նոր 2X-ը փորձարկեցինք, էլի պահենք։ Օրո։ Նայ, կախեց, կախեց, կախեց։ Ոնց կլներ պրոստը։ Քելեք թռնենք ջուրը։ Նայ, դաժե ջուրը թռնելն է պրոբլեմ։ 65X։ 3X-ը ոնց է տրակում։ Քելե, քելե։ Կողք կանգնենք։ Ես ասի ինձ հեռու կշպրտան, այնը չէ։ Հələ հիմա եկեք 6X-ը ու 5X-ը, այսինքն իրար հետ արեց քեզի 11X, 11X-ը իրար հետ գնացնենք մի անգամից։ Նորմալ։ Բավականին, բավականին։ Այսի տենտե է, բայց 50X-ը արդեն գլխում։ Հիմա ես ռիսկի եմ դիմում։ Շատ մեծ ռիսկի եմ դի, շատ մեծ ռիսկի եմ դիմում։ Օրեսին չորո։ Սկի X գրած չի։ Ու տրակ հասնում եմ էս բոլորը միասին։ Հերիք չի։ Քելը կեսի բանը լինի վերջին բոմբերը, որ մենք կտրակացնենք։ Ու եթե ձեր դուրը գա, մնացածը նույնպես կտրակացնենք։ Գնաց։ Հիմա հերիք չի, ես չեմ փախնում։ Նստում եմ, ուստե սպասում եմ, թե ինչա լինում։ Գնաց բոյը, օրը։ Այսա հեռախոսս գմփում է, պատրաստ։ Վնիմание, մար։ Օրա լստե։ Արա չեմ կարող ոչինչ անեմ։ Վայ, արա մի ժամը գմփում է։ Արա գլուխս։ Արա հələ մի քանիսը չի գմփած է դաժե։ Վախ։ Լավ, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք սրա երկրորդ մասում, որ մնացած բոմբերն է գմփացնենք։ Գոնե հավաքեք, քանի որ նորաբաց ալիք ա, չեմ կարծում շատ լայք հավաքեք։ Հավաքում ենք 5 լայք, սրա երկրորդ մասը դուր է գալիս, որ դուրս է գալիս, որ ես հասկանամ, որ ձեր դուրը եկել է, իմանամ, որ երկրորդ մասը նկարեմ։ Թե չէ, եթե լայք չհավաքի, ես որ դուք իմանամ, որ ձեր դուրը եկել է։ Այ։ Լավ, ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, ցտեսություն։